Հայաստանի Հանրապետության կառավարության 2014 թվականի հուլիսի 3-ի համար 738-ն որոշման մեջ լրացում և փոփոխություն կատարելու մասին հարցը։ Զեկուցող արտաքին գործերի նախարար Արադ Միրզյան, խնդրեմ, պարոն Միրզյան։ Շնորհակալություն, մեծարգով պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, փորձեմ համառոտ ձևակերպել, ուրեմն դիվանագիտական ծառայության մասին Հայաստանի Հանրապետության օրենքը սահմանում է, որ դիվանագիտական ծառայության մեկնող այլ օտարերկրապետություններ մեկնող դիվանագետներին պետք է տրվի փոխհատուցում, այդ փոխհատուցման չափը սահմանող կառավարության որոշում ունենք, ընդունված 2014 թվականին, դուք հիշատակեցիք այդ որոշումը, և ահա այդ պահից ի վեր երբևէ այդ սանդղակում փոփոխություն չի իրականացվել, մինչդեռ պայմանավորված քաղաքական, տնտեսական, ֆինանսական այլ գործոններով, այժմ ունենք մի իրավիճակ, որ բազմաթիվ երկրներում մեր կողմից տրվող փոխհատուցումը նույնիսկ չի համապատասխանում տվյալ երկրում անհրաժեշտ նվազագույն ծախսերին և կենսամակարդակին, ահա մենք այս որոշման նախագծով առաջարկում ենք փոփոխություն կատարել այդ որոշման մեջ, պետք է ասեմ, որ մեր կողմից առաջարկվող փոփոխության հիմքում ընկած են ՄԱԿ-ի համապատասխան ինդեքսը, ՄԱԿ-ն իր հերթին դա բխեցնում է Նյու Յորք քաղաքի գնային իրավիճակից, հա, և հնարավոր ծախսերից, այդպիսի մի ինդեքս է մշակված, պարբերաբար թարմացվում է, մեր համար դա վերցրել ենք որպես հիմք, իրականացրել ենք որոշակի սրբագրումներ, մշակել ենք այսպես ասած ազգային ինդեքս, և ուզում եմ ասել, որ այդ առաջարկվող ազգային ինդեքսը ստուգվել և հավանության է արժանացել ՄԱԿ-ի միջազգային քաղաքացիական ծառայության հանձնաժողովի ներկայացուցիչ կողմից, նաև պետք է նշեմ, որ մենք ըստ էության այս ծախսերը նախատեսել ենք ընթացիկ տարվա պետական բյուջեում և արդեն ըստեղության և կառավարությունում և ազգային ժողովի կողմից դա հավանության արժանացել է։ Ավելորդ չեմ համարում նշել նաև, որ մեկ անգամ մենք այս գործընթացը արդեն անցել ենք 2 տարի առաջ և առաջարկվող մեխանիզմը և չափերը հավանության են արժանացել կառավարության կողմից, մենք ընդհուպ մոտեցել ենք իրականացմանը, բայց ինչպես կարելի է գլխի ընկնել, կովիդով և պատերազմով պայմանավորված այդ պահին անհրաժեշտ չենք համարել այդ ծախսերը իրականացնել, հիմա կարծում ենք, որ այդ պահն է և արդեն պատրաստ ենք, այնտեղ մի փոքրիկ փոփոխություն ունենք նաև ուղեբեռի հետ կապված, ուղեբեռի ծախսի փոխհատուցման հետ կապված նույն որոշման մեջ, այդտեղ դա 2 անգամ արվող ըստ էության գործողություն է, մեկնելիս և վերադառնալիս մի քիչ փոխում ենք կարգը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, պարոն Միրզյան։ Հարգելի գործընկերներ, այս նախագծի քննարկումը և որոշման ընդունումը առաջին հայացքից կարող է թվալ խիստ անպատ է։ Ինչու՞, որովհետև նույնիսկ բնական ռեակցիա կարելի է համարել այն, որ մենք երկրում ունենք բազմաթիվ խնդիրներ, սոցիալական սրվող և սուր խնդիրներ, և մենք այս ընթացքում ինչով ենք զբաղված, զբաղված ենք դիվանագետների նյութական, դրամական բավարարման խնդիրների լուծումով, մենք դատաիրավական համակարգում աշխատավարձերի որոշակի բարձրացման գործընթաց ենք սկսել, սոցիալական երաշխիքների համապնդման որոշակի գործընթաց ենք սկսել, և միևնույն ժամանակ մեզ քննադատում են, և ըստ էության այդ քննադատություն անպատ է համարել չի կարելի, որ մենք սոցիալական ծախսերի ուղղությամբ բավարար մեծ ծախսեր չենք նախատեսել։ Բայց ես ուզում եմ այս թեմայով կառավարության դիրքորոշումը պարզաբանել։ Մենք Հայաստանի Հանրապետությունը 2020 թվականին, 21 թվականին, այսօր էլ կանգնած է բավականին լուրջ մարտահրավերների առաջ, և մենք առերեսվել ենք աղետալի իրադարձությունների։ Բայց մենք պետք է հասկանանք խորքային պատճառները, թե ինչն է պատճառը, որպեսզի այն ինչ որ մեզ հետ տեղի է ունեցել, տեղի է ունեցել։ Ինձ համար եզրակայությունը մեկն է, որ դրա առանցքային և սկզբունքային պատճառը
ինստիտուցիոնալ կիսակատարությունն է, որը մենք ունենք եւ ունեցել ենք Հայաստանի Հանրապետությունում։ Ասենք մենք 30 անկախության 30-ամյակն ենք նշել նախորդ տարի։ Ընդ որում էական չի ինչ պատճառաբանությամբ, բայց այն որ Հայաստանի Հանրապետությունը իր անկախության 30-ամյակը նշում է, դա որոշ ոչ անհայտ ժողովրդների կողմից փորձեր արվում ամեն ինչ անել տորպեդահարելու եւ վիժեցնելու պրոցեսը, ու սա ամենևին էլ չմտածեք հանկարծ, թե ինչ որ տենց էմոցիոնալ, պատահական, սպոնտան դրսևորում էր։ Մենք 30 տարվա անկախությունից ի վեր արձանագրում ենք, օրինակ մենք դիվանագիտական ծառայության կազմակերպման գործում ունենք խորշեր։ Ուրեմն պատկերացնում եք 2018-19 թվականին դրությամբ մենք դիվանագիտական ծառայության ուղակներ ենք ունեցել, որոնք ֆինանսավորվել են ինչ-որ անհատ անձանց գրպանից։ Ուրեմն դեսպանատոն, որը ֆինանսավորվում է անհատի գրպանից, ասում են, դե այս դեսպանատան հարցերը մեր բանն է լուծում, մեր, հա, մեր հայտնի եւ կամ անհայտ։ Հասկանում եք, սա պետական ինստիտուտների կայացման մասին է խոսքը։ Եվ մենք այսօր այո շատ ծանր որոշում ենք կայացրել, եւ մենք որոշել ենք, որ մենք պետք է ինստիտուցիոնալ բացերը մեր երկրի լուծենք եւ առաջին հերթին զբաղվենք դրանով։ Մենք այս տարի աննախադեպ չափերի ավելացրել ենք գիտության ֆինանսավորումը, որովհետեւ մեր պրոբլեմների մի հսկա մասը կապված է նրա հետ, որ գիտությունը մեր 30 տարիների ընթացքում քրոնիկ ձևով թեր ֆինանսավորվել է։ Այսօր էլ է թեր ֆինանսավորում, բայց մենք հսկայական չափով ավելացրել ենք ֆինանսավորում։ Մենք կրթության ոլորտում հսկայական միջոցներ ենք ներդնում։ Մենք ժողովրդագրական ու ժողովրդագրության ոլորտում հսկայական միջոցներ ենք ներդնում։ Մենք կապիտալ ծախսերի ոլորտում հսկայական միջոցներ ենք ներդնում, եւ մեր առաջնահերթությունը պետական ինստիտուցիոնալ կայացումն է։ Իհարկե մենք բնականաբար սոցիալական հարցերի լուծումը նույնպես ռազմավարական առաջնահերթություն է, բայց մենք սոցիալական խնդիրները նույնպես համարում ենք հետևանք ինստիտուցիոնալ չկայացվածության պետության, որովհետեւ այսօրվա սոցիալական պրոբլեմ ունեցող մարդ ով է, նայավ, որ ժամանակին պատշաճ կրթություն չի ստացել։ Եվ մենք այսօր պարտավոր ենք կրթության հասանելիությունը ապահովել։ Այսօր մենք խոսում ենք արտաքին քաղաքական մարտահրավերների մասին։ Լավ, շատ հաճախ քննադատում ենք մեր դիվանագիտական ծառայությանը, բայց մենք հարց տվել ենք, իրանք ինչ պայմաններում են աշխատում։ Իվերջո իրանք միջավայրում են, չէ՞, մրցակցություն է, չէ՞։ Ունենք դա մոտավորապես նույնն է, թե մենք օլիմպիական խաղերի ուղարկենք վազորդի մի մարզակոշիկով եւ ասենք, գիտես, պետքա բանան, մրցակցես, եւ մեր երկրի դրոշը եւ զինանշանը բայց չի լինում տենց։ Եվ հետեւաբար այս եւ այս կարգի որոշումն է, մենք գիտենք, որ դժվար է, մենք գիտենք, որ սա անում ենք, այսպես ասած, մեր քաղաքական ռեսուրսի հաշվին, ընդհուպ մարդկանց վստահության հաշվին, բայց ելնի եմ ասում, մենք չենք եկել մեր այստեղ գտնվել անիմաստ կլինի, եթե մենք ինստիտուցիոնալ կայացման ճանապարհ չանցնենք։ Մեր հատուկ ծառայություններից սկսած, մեր պետական մարմիններից սկսած, մեզ ամենաշատը դրա մասին է, դրա համար են քննադատել, բայց ես ուրախ եմ, որ մենք այդ քաղաքական կամքը ունեցել ենք եւ մենք գնացել ենք առաջ։ Եվ ոնդ որ այդ քաղաքական կամքը ես ուզում եմ արձանագրել, որ տվել է արդյունքներ, հակառակ դեպքում այս աղետներից հետո Հայաստանի քաղաքացին չեր գնա եւ մեր օգտին չեր քվեարկի։ Եվ հետեւաբար ես ուզում եմ, որ մենք այդ կենտրոնանանք խնդիրներ լուծելու վրա, ոչ թե խնդիրներ ձևափոխելու, հետաձգելու, ասել, լավ, այս շաբաթ տոները անցնեն, հետո թող այն ընտրությունները գան, այն ընտրություններից հետո թող ուրիշը անի, մենք չանենք։ Ոչ, մենք պետքա վերցնենք, թեկուզ մեր քաղաքական, այսպես ասած, կապիտալը զրոյացնելու հաշվին, մենք պետքա Հայաստանի Հանրապետությունում պետական ինստիտուտների եւ պետական համակարգի կայացման ճանապարհով գնանք։
իհարկե այս առիթով խոսեցինք, բայց հիմա շատ պրոցեսներ կան այսպիսի, և լինելու են քննադատություններ, շահարկումներ, մենք լսում ենք, ոչ մի քննադատություն չենք արհամարում, բայց մենք ունենք կամք մեր անելիքը անելու, և մենք մեր անելիքը անելու ենք։ Խնդրեմ, բանն եք ավելացնելու, բանուս։ Մի փոքրիկ դետալ միայն, պարոն վարչապետ, դուք իրավացիորեն մի հարցի, մի նրբերանգի անդրադարձակ, այն որ որոշ օտարերկրապետություններում մեր դիվանագիտական ներկայացուցչությունները այս կամ այն չափով կապ չունի, նույնիսկ այսինք դա կլինի վարձակալություն, վարձակալության վճար, թե նույնիսկ վարչական աշխատողների աշխատավարձ, այդպիսի դեպքեր ունենք, այդ դրսևորումները ցավոք դեռ որոշ տեղերում կան, բայց մենք ձեր ասած ճանապարհով հաստատակամ են գնալու ենք և պատշաճ մակարդակը ապահովելու ենք բոլոր վայրերում։ Ընդ որում ես ուզում եմ այս համատեքստում նաև անդրադառնալ մի պրոցեսի, որը էլ մենք հետևականորեն տարել ենք և ես շատ ուրախ եմ դրա համար։ Խոսքը բյուջետային կարգապահության մասին է և բյուջետային համակարգի ամրության և այսպես ուղղահայացի մասին։ Մասնավորապես ես հիշում եմ, տասնյակ տարիներով Հայաստանում քննարկվել է այդ արտաբյուջեների և այլնի փակման հարցը։ Ես ուրախ եմ, որ մենք եկանք և այդ հարցը շատ արագ լուծեցիք, իհարկե դեռ լավարկման ահագին տեղ ունենք, բայց շատ կարևոր է առաջինը բյուջետային կարգապահության հարցը, և շատ կարևոր է, էլի եմ ասում, 21 թվականի բյուջեի արդյունքները ամփոփելիս մենք արձանագրեցինք, որ նախատեսվածից 145 միլիարդից 145 միլիարդ ավել հավաքագրում ենք իրականացրել։ Ընդ որում, եթե օրենսդրական փոփոխությունների մասը հանենք, չնայած հանել պետք չի, որովհետև դրա համար էլ է քաղաքական կամք պետք, որ դա անել այդ փոփոխությունը և արդյունքը արձանագրել։ Եթե այդ օրենսդրական փոփոխությունների հատվածը հանենք, 100 միլիարդից ավել է էֆեկտը առանց օրենսդրական փոփոխությունների, և շատ կարևոր եմ համարում, որ այդ բյուջետային կարգապահությունը ամբողջ պետական համակարգի ամուր, շատ ամուր մենք դա գնալով շահունակենք ամրացնենք և դա չափազանց կարևոր է։ Խնդրեմ, եթե հասելիք կա այս թեմայով, եթե ոչ, հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։